Մենք կադրային լավագույն լուծումները պետք է գտնենք եւ Ծառուկյան դաշինքը իհարկե ներգրաված կլինի կառավարության։ Իսկ դաշնակցությունը դաշնակցության հետ քննարկումներ շարունակ։ Պարոն Փաշինյան Լևոն Պետրոսյանը արձագանքելով ստեղծված իրավիճակին ասել էր, որ արդեն վարչապետի կարգավիճակում դուք չեք կարողանա հանրային ճշմարան միջոցով օրենքները մեծամասնությանը ընդունել տալ։ Այսինքն դա գործադրվի որպես առանձին գործադիր թևի ճնշում, տարբեր իշխանական տարբեր թևերի վրա ճնշում, ինչպես կարձագանքեք։ Քանի դեռ կա հանրային աջակցություն, այդ հանրային աջակցությունը լիարժեք կօգտագործվի երկրի զարգացման նպատակով, որ պահին չի լինի հանրային աջակցություն, այդ պայծ սկսած ես կդադարեմ լինել Հայաստանի հանրապետություն։